տարի արդեն բավականին դրական ցուցանիշ ունենք այս առումով։ Եթե չեմ սխալվում, այս տարի պատժից պայմանական վաղաժամկետ ազատվել է 170 անձ։ Նախորդ տարի ազատվել էին 138-ը, այսինքն վերջին ամիս եթե չեմ սխալվում, մեկ դեպք պետք է որ լիներ, բայց նախորդիվ 5-ից ավել ազատազրկվածներ ազատվել էին պատժից պայմանական վաղակետ։ Բայց մի բան, ներողություն, չեմ ավարտել, հիմա ավարտեմ, բոլոր հարցերին կպատասխանեմ։ Մտքից թելն էլ կտրվեց։ Ցմահ ազատազրկվածների հետ կապված եւ ոչ միայն ցմահ ազատազրկվածների հետ կապված, այլ բոլոր պատիժ կրող անձանց հետ կապված անհատական մոտեցումը ենթադրում է նաեւ պատժի կրման պայմանների բարելավում գոտիների փոփոխության միջոցով, անվտանգության գոտիների մասին է խոսքը, եւ այս տարի ցուցանիշները բավականին դրական են։ Այսինքն տասնյակից ավել որոշումներ են կայացվել հօգուտ պատիժ կրող անձանց գոտիների տեղափոխման հետ կապված, եւ այս քաղաքականությունը մենք շարունակելու ենք միանշանակ։ Այսինքն անազատության մեջ գտնվող անձանց դրական վարքագծի պարագայում միանշանակ նրանք հավակնելու են, որպեսզի իրենց անվտանգային գոտիները ավելի հեշտ եւ արագ փոփոխվեն։ Իհարկե արագությունը արդեն օրենսդրության հնարավորությունների սահմաններում է։ Եվ առաջնահերթությունների հետ կապված խոսելիս պետք է նշեմ նաև թվայնացման օրակարգի մասին եւ արդեն ասացի, որ սնանկության էլեկտրոնային համակարգը պետք է գործարկվի, ապագայում նաև պետք է ունենանք քրեական դատավարությունը թվայնացված։ Մենք հիմա աշխատում ենք քրեակատարողական ծառայության էլեկտրոնային հարթակի վրա, ինչպես նաև պրոբացիայի հարթակի վրա, եւ այս համակարգերը կրկին պետք է լիովին թվայնացված լինեն։ Աշխատում ենք նաև էլեկտրոնային նոտարական գործի ուղղությամբ, եւ մեր գերնպատակն է, որպեսզի մեր արխիվները կարողանանք հնարավորինս արագ թվայնացնել, եւ ԿԿԱԿ արխիվի մասին է խոսքը, եւ նաև ազգային արխիվի մասին է խոսքը, ինչի համար անհրաժեշտ է նաև ունենալ առանձին հայեցակարգ ազգային արխիվի զարգացման եւ ապագայում դրա գործողությունների։ Մյուս բոլոր առաջնահերթությունները վերաբերում են կրկին դատարանների գործունեության, արդյունավետ գործունեության իրականացման ապահովմանը։ Մենք շարունակելու ենք այս ոլորտում մեր քաղաքականությունը, չշեղվելով այն սկզբունքներից, որոնք արդեն իսկ որդեգրված են։ Կրկին սկզբունքները ողջամտորեն բեռնաթափմանն են միտված լինելու եւ կանխատեսելիություն նախատեսող չափանիշների սահմանմանը, այսինքն որ քաղաքացին իմանա, թե իր հետ ինչ, ինչպես եւ երբ է կատարվելու, եթե նա ինչ որ պատճառով հայտնվի մեր դատարանների տիրույթում։ Եվ ես կուզեմ նշել եւս մի քանի թվական ցուցանիշ։ Այսօր քրեակատարական հիմնարկներում պահվում է 2869 անձ, որից 1406-ը կալանավոր եւ 1463-ը դատապարտյալ, այսինքն վերջին 5 տարիների, ներողություն, վերջին 5 տարիների կտրվածքով առաջին անգամ դատապարտյալների թիվը ավել է, քան կալանավորների թիվը, արդեն 57-ով։ Սա բավականին դրական ցուցանիշ է, նշանակում է, որ կալանքների թիվը նվազում է եւ փոխարենը ավելանում է դատական ակտերի թիվը, որոնք մտնում են օրինական ուժի մեջ։ Այսինքն սա նշանակում է պրոցեսների արագացման մասին։ Եվ հոսունության մասին էլ եմ ուզում ձեզ տվյալ տրամադրել։ Տպավորություն է ստեղծվում, որ մարդիկ երբ հայտնում են քրեակատարական հիմնարկում, այնտեղից դուրս չեն գալիս կամ շատ ուշ են դուրս գալիս։ Ես միայն նախորդ տարվա ցուցանիշը ձեզ կներկայացնեմ։ Նախորդ տարի ՔԿՀ մուտք է գործել 2557 անձ, եթե համեմատենք 2024 թվականի հետ, ապա 2024-ին 2064-ն է եղել այդ թիվը, եւ ՔԿՀ-ից դուրս է եկել, քրեակատարական հիմնարկներից դուրս է եկել 2396 անձ։ Այսինքն, ըստ էության, ամեն տարի մենք նույն թվով անձանց մուտք ու անձանց ելք ենք ունենում։ Իհարկե, դրանց մեջ կան մարդիկ, որոնք տևական ժամանակով պատիժ կամ կալանք են կրում, բայց հոսունությունը բավականին մեծ է։ Ու սա շատ կարևոր թվական ցուցանիշ է, որի մասին դուք և նաև մեր քաղաքացիները պետք է տեղյակ լինեք։ Այսինքն, սա նաև խոսում է այն մեծ աշխատանքի մասին, որ բոլոր մարմիններն են իրականացնում։ Որ մենք անընդհատ ասում ենք, որ դատապարտյալների ու կալանավորների թիվը 2500-ից ավել է կամ 2800 է, դա մշտապես փոփոխվող թիվ է և մշտապես կամ հիմնական։